Կասեմ ձեր, ասենք դուք ազատություն ռադիոկայանն եք, դուք ավելի լավ այնս հաշտակ, որտեղ ձեր ռադիոկայանը աս տարիների ընթացքում մեր երկրի համար քայքայի գործունեություն է իրականացրել։ Խնդրում ինձ համար տարբերություն կա, որտեղ ես գտնում եմ, որ ձեր ռադիոկայանը իր ես հասցել եմ, դուք չեք գրանցել։ Դա չեք հնչացրել, իմ ուրիշները կհնչացնեն։ Նաև ձեր ռադիոկայանի ինձից հարցազրույց վերցնող եմ ասել, որ ձեր հարցազրույց չեմ տալիս, որտեղ ձեր գործունեությունը քայքայի չէ մեր երկրի համար։ Եվ խնդրում եմ արևս հաշտակից, ի՞նչ ընդդատեք։